Firdaus Prime Residence Երևանի նոր կենտրոնը։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Այսօր ազգային ժողովում խորհրդարանական ընդդիմությունը հեռացավ դահլիճից, երբ պետք է քննարկվեր սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողովների կանոնակարգը։ Հեռացավ մի պարզագույն պատճառով իրականում, որովհետեւ մեր խորհրդարանական ընդդիմությունը ակնհայտորեն սպառել է իրեն, մեր խորհրդարանական ընդդիմության դիսկուրսը եւ կամ նարատիվը ակնհայտորեն ջախջախված է Հայաստանի ներքաղաքական դաշտում, Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունը Հայաստանի քաղաքացիներին չունի առաջարկելու ոչինչ, խորհրդարանական ընդդիմությունը խուսափում է խորհրդարանական քաղաքականության հիմքը հանդիսացող բանավեճից, բանավեճը խորհրդարանի հիմքն է, չկա բանավեճ, չկա խորհրդարան, կարծիքների բախում, բանավեճ, ինչ ուզում եք անունը դրեք։ Կողմերից մեկը, երբ որ հրաժարվում է դրան մասնակցել, ավտոմատ կերպով ընդունում է իր պարտությունը։ Ու ակայտ է, որ Հայաստանի քաղաքացիների աչքերում էլ, Հայաստանի քաղաքացիների ընկալումներում էլ խորհրդարանական ընդդիմության առաջարկածը, որը ոչ ուղիղ, ոչ բաց, այսպես տեքստով, բայց իրենց շրջաբերականում, բայց իրենց հանրային ելույթների եզրերում, այսպես որ մանկակ, մերժվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, որտեղ այն ինչ առաջարկում են խորհրդարանական ընդդիմադիր մեր գործընկերները, դա հետևյալն է. Հայաստան, որ ունի սահմանազատված եւ սահմանագծված սահման։ Հայաստան, որը չունենալով սահմանազատված եւ սահմանագծված սահման, պետք է դառնա ավելի մեծ միավորի մաս, նկատի ունենալով ենթադրաբար միութենական պետությունը։ Սրա հակառակը առաջարկում ենք մենք։ Կստացվի արդյոք այդ հակառակը, կստացվի արդյոք ամեն ինչ այնքան լավ, ինչքան մենք ջանում ենք, որ ամեն ինչ ստացվի, դա միայն մեզնից չի կախված։ Բայց մեր ջանքերը ու մեր գործողությունները միտված են դրան։ Մեր ընդդիմադիր գործընկերներին միտված են հակառակին, ինչպես ասեցի, առանց սահմանազատման, առանց սահմանագծման Հայաստան, որը պիտի դառնա մեծ միավորի մաս։ Ու այս պարագայում ակնհայտ է, որ Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունը, խորհրդարանական ընդդիմության քաղաքական ողջ նարատիվը բառիս ամենաուղիղ իմաստով ջախջախված է։ Ու սա պետք է արձանագրել ազգային ժողովի այս բարձր ամբիոնից։ Ու ինձ թվում է հիմա Հայաստանի քաղաքական դաշտի մյուս ուժերը պետք է հայտ ներկայացնեն զբաղեցնելու խորհրդարանական ընդդիմության կամ գուցե ոչ ընդդիմության տեղերը կամ առնվազն այն տեղը, որը քաղաքական հարթակում պետք է հատկացված լինի ընդդիմությանը, որովհետև այն ինչը առաջարկում է ընդդիմությունը, դա մերժելի է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բացարձակ մեծամասնության կողմից։ Շնորհակալություն։